Ազգային ժողովի արտահերտությունների արդյունքներով նոր խորհրդարանում կլինեն 3 քաղաքական ուժեր՝ քաղաքացիական պայմանագիրը, Հայաստան Դաշինքը եւ Պատիվ ունեմ Դաշինքը։ Մանդատները կբաշխվեն հետեւյալ կերպ՝ քաղաքացիական պայմանագիր 71 մանդատ, Հայաստան Դաշինք 29 մանդատ, Պատիվ ունեմ Դաշինք 7 մանդատ։ Հայաստան Դաշինքը չի ընդունում քվեարկության արդյունքները եւ դիմելու է սահմանադրական դատարան։ Այս մասին հայտարել է Հայաստան Դաշինքի անդամ վերածնվող Հայաստան կուսակցության նախագահ Վահե Հակոբյանը։ Նա հայտնել է, որ վաղն այդ հարցով մամուլի ասուլիս կկայանա։ Լուսավոր Հայաստան կուսակցությունը հայտարարություն է տարածել 2021 թվականի արտահերտ խորհրդարանական ընտրությունների վերաբերյալ, որում մասնավորապես ասվում է. Լուսավոր Հայաստան կուսակցությունը շնորհակալություն է հայտնում յուրաքանչյուր քվեի համար եւ վստահեցնում, որ մեզ տրված ամեն ձայն շարունակելու է ծառայելի Շահ Հայաստանի Հանրապետության։ Միաժամանակ Լուսավոր Հայաստան կուսակցությունը հարգում է ժողովրդի որոշումը եւ միաժամանակ հայտարարում, որ շարունակելու է ներքաղաքական համերաշխության երկրի ներսում միասնականությունը վերականգնելու հարցը, բայլորակարգում եւ վերահաստատում համոզմունքն առայն, որ մեր երկրի դեմ ծառացած մարտահրավերներին դիմագրավելու միակ ճանապարհը մնում է համազգային համախմբումը։ Լուսավոր Հայաստան կուսակցությունը խորհրդարան անցած ուժերին մաղթում է արդյունավետ աշխատանքի բարօրություն Հայաստանի Հանրապետության։ Միջազգային դիտորդական առաքելության գնահատմամբ Հայաստանում արտահերտ խորհրդարանական ընտրությունները եղել են մրցակցային եւ կարճ ժամանակահատվածում լավ կազմակերպված։ Այս մասին ասել են ԵԱԿ ժողովրդավարական հաստատությունների եւ մարդու իրավունքների գրասենյակի, ԵԱԿ խորհրդարանական վեաժողովի եւ Եվրոպայի խորհրդարանի խորհրդարանական վեաժողովի համատեղ դիտորդական առաքելության ներկայացուցիչները։ Այնուամենայնիվ դիտորդները նկատել են ինտենսիվ բևեռացում եւ մրցակիցների շրջանում բորբոքված ռետորաբանություն։ Հայաստանում նորեն տեղի ունեցել խորհրդարանական ընտրություններ դեռ վաղ է խոսել Լեռնային Ղարաբաղում իրավիճակի վրա դրանց արդյունքների ազդեցության մասին։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը։ Ընտրությունները նորեն տեղի ունեցել դեռ պարզ չէ, թե ինչպես են այս արդյունքներն ազդելու նոր պայմաններում քաղաքական կյանքի ձևավորման վրա, սպասենք, մինչ այնտեղ կառավարություն կլինի, ասել է Լավրովը, պատասխանելով այն հարցին, թե Հայաստանում ընտրությունների արդյունքներն ինչպես կանդրադառնան տարածաշրջանում իրավիճակի կայունության վրա։ Ֆուտբոլի Եվրոպայի առաջնության Ա խմբի վերջին տուրում միմյանց դեմ մրցեցին Իտալիա Ուելս եւ Շվեյցարիա Թուրքիա զույգերը։ Իտալիան Հռոմի Օլիմպիական մարզադաշտում հյուրընկալելով Ուելսին առավելության հասավ նվազագույն հաշվով, իտալացիների միակ գնդակը 39-րդ րոպեին խփեց Պեսինան։ Տուրի մյուս խաղում Շվեյցարիան պարտության մատնեց Թուրքիային 3-1 հաշվով, Շվեյցարիայի կազմում դուբլի հեղինակ դարձավ Շաքիրին եւ մեկ անգամ էլ աշկին կավ Սեֆերովիչը։